Ոչույն սիրելիներս, այսօր պատրաստելու են քիչ բաղադրիչներով շատ հետաքրքիր համեղ գեղեցիկ աղցան։ Այն կոչվում է մանդարին, որի համար անհրաժեշտ բաղադրիչներն են հավի կրծքամիս, գազար և ված, պանիր, պինդ հալվող պանիր, սխտորի երկու ատամիկ, խաշած ձու, թթվասեր մայոնեզ հավասարքանակությամբ, ինչպես նաև համեմունքներից աղ, սև աղացած պղպեղ։ Գազարը, պանիրը և ձուն քերիչի մեծ ատամիկներով անցկացնելու ենք, իսկ հավի կրծքամիսը մանր կտրատելու ենք։ Սկզբում ձողիկներով են կտրատում, հետո լավ մանրացնում են։ Կարող եք նույնիսկ բսկտել, բայց շատ մանր։ Մեզ մանր է անհրաժեշտ։ Այսպես, այսպիսի մանրության։ Հավի կրծքամսին ավելացնում ենք քերիչով անցկացրած ձուն և պանիրը։ Հիմա այս ամենը խառնում ենք իրար, համեմում ենք սև աղացած պղպեղով, աղով, լցնում ենք հավասարքանակությամբ թթվասերն ու մայոնեզը, լավ խառնում ենք իրար։ Ավելացնում ենք նաև ճզմած սխտորը և այս բոլորը լավ խառնում ենք։ Հիմա լավ խառնելուց հետո գնդեր ենք պատրաստում։ Ձվի չափով, այ այսպիսի գնդեր և դասավորում ենք սկուտեղի մեջ, մինչև որ մեր ողջ զանգվածը վերջանա։ Ինչ ենք անում հիմա։ Վերցնում ենք այսպիսի փոքր աղցանաման, սննդաթաղանթ կամ պոլիեթիլենային տոպրակ ենք վրան դնում և քերած գազարը տարածում ենք այսպես ամանի մեջ։ Ողջ ամանով պատում ենք բարակ շերտով։ Կիսա գունդ ենք ստանալու։ Հիմա տեսեք այս ձևի, այսպես, հիմա գունդը դնում ենք մեջ տեղում և սննդաթաղանթը պատաթելով կլորացնում ենք և կպցնում ենք գնդին, այսպես, կլոր տեսք ենք տալիս։ Բացում ենք, ստանում ենք այսպիսի տեսք, դնում ենք սննդաթաղանթը, լցնում ենք գազարը և բարակ շերտով տարածում ենք ամանի մեջ։ Այ այսպես, հիմա գունդն ենք դնում մեջ տեղում և նորից
հաթաթում ենք բոլոր կողմերից, որպեսզի գազարը կպնի ամրանա գնդին։ Ահա, այ այսպիսի տեսք ենք ստանում։ Հիմա մեջտեղի մասում թեթևակի փոսիկ ենք անում, մանդարինի տեսք ենք տալիս մեր գնդերին։ Եվ մեխակի գլուխ ենք, այսպես մեխակը մեջտեղում ենք դնում։ Այս փոսիկի մասում։ Ահա, այսպես գնդի կենտրոնում թեթևակի փոս ենք անում և մեխակն ենք տեղադրում։ Հետո ուղարկում ենք սառնարան մի երկու ժամով, որպեսի լավ սառչի, այնուհետև կմատուցենք և կվայելենք։ Սիրելիներս, մեր աղցան մանդարիններն արդեն պատրաստ են իրենց գեղեցիկ տեսքով և իհարկե համով։ Փորձեք պատրաստել, շատ համեղ են ստացվում։ Ահա, բոլորիդ բարի վայելում եմ մաղթում, իսկ տեսանյութը դիտելուց հետո չենք մոռանում բաժանորդագրվել ալիքին, սեղմելով զանգակ կոճակը, որպիսի մշտապես և առաջինը տեղեկացված դինեք իմ նոր հետաքրքիր բաղադրատոմսերին։ Ցտեսություն, բարին ընձեզ։